Քո հրաշքն ամեն օր ուղերձների շարք։ Ում նման կուզեիր լինել։ Երբևէ մտածել ես, թե ինչի մասին են երազում փոքր տղաները։ Նրանք, ովքեր լավ հայրիկներ են ունեցել իրենց մանկության ժամանակ, ներողություն եմ խնդրում, եթե քո պարագայում դա այդպես չի եղել, մեկ բան են միայն երազել՝ նմանվել իրենց հայրիկին։ Դառնալ հայրիկի նման ուժեղ, գործունյա ու խելացի, զբաղվել այն նույն գործով, որով հայրիկն է զբաղվել, առաջ գնալ այն նույն սպորտաձևի մեջ, որի մեջ հաջողվել է հայրիկը, և այլն։ Սիրելի՛ բարեկամ, որպես Աստծու զավակներ և ամենահիասքանչ երկնային Հոր ժառանգներ, ավելի քան տրամաբանական է, որ ես և դու նույնպես մեծ փափագ ունենանք նմանվելու Նրան։ Նա իրապես աննկարագրելիորեն ուժեղ ու բարի Հայր է։ Նա կատարյալ ու անթերի Հայր է։ Ի՞նչը կարող է ավելի բնական լինել, քան Նրան նմանվելու ցանկությունը, հատկապես, երբ փորձում ես մարդկային ընկալման սահմաններում հասկանալ Նրա բնավորության հրաշափառ հատկանիշներն ու անսահման մեծ ու զոհաբեր սերը մեր հանդեպ։ Աստված սիրում է առանց նախապայմանների։ Աստված քաջալերում է մեզ։ Աստված հավատարիմ է։ Աստված համբերատար է։ Աստված բարի է։ Եվ սրանք Նրա անզուգական հատկանիշներից ընդամենը մի քանիսն են։ Երբեմն քո մարդկային բնույթը քեզ մղում է սխալ ու վատ պահվածքի, երբ թվում էր, թե արդեն հաղթահարել ես բնավորությանդ վատ գծերը և փոխվել ու ազատագրվել ես Տեր Աստծու կամքին հակառակ վարքագծից։ Մի ասացված կա, որ ասում է. «Եթե ոչ մի ջանք չանես, ապա շուտով կվերադառնաս հին տաշտակիդ»։ Աստծու համար թանկ ու սիրելի՛ զավակ, այս ամենով հանդերձ, մենք չպետք է ընկնենք հուսահատության ծուղակը։ Եթե դու չթուլանաս քո երկնային Հորը նմանվելու ջանքի մեջ և հավատարմորեն ընդունես Նրա ուսուցումները, հանդիմանությունները, խրատներն ու շնորհը, ապա հավատում եմ, որ արդյունքում փոխակերպվելու ես ըստ Աստծու պատկերի ու նմանության։ Աստվածաշունչը հավաստիացնում է քեզ սրանում։ «Սակայն մենք բոլորս, բաց երեսով, Տիրոջ փառքը ինչպես հայելու մեջ տեսնելով, նույն պատկերով կերպարանափոխվում ենք փառքի մի աստիճանից դեպի մյուսը, առաջնորդվելով Տիրոջ կողմից, որ է Հոգին» (Բ Կորնթացիս 3․18)։ Փոխակերպման այս գործընթացի հեղինակը դու չես։ Դա Աստծու գործն է քո մեջ, որը Նա անում է Իր Սուրբ Հոգու շնորհիվ։ Որքան շատ ժամանակ անցկացնես Նրա ներկայության մեջ և որքան շատ ձգտես հաճեցնել Նրան քո առօրյա կյանքի որոշումների, խոսքերի ու վարքագծի մեջ, այնքան ավելի ու ավելի ես նմանվելու Նրան։ Քանի որ Աստված գիտի, որ դու չես կարող ինքդ քո ուժերով կատարելապես նմանվել Իրեն, Նա Ինքը հոգ տարավ այդ դժվարին փոխակերպման համար, ուղարկելով Իր Սուրբ Հոգին մի առանձնահատուկ կարևոր առաքելությամբ՝ քեզ Իր նման դարձնելու համար։ Եթե դու որոշել ես այլևս չապրել ըստ քո պատկերացումների ու տարբեր գործոնների ազդեցության տակ ձևավորված աշխարհային սկզբունքների ու արժեհամակարգի, այլ ընդունել ես Քրիստոսին որպես քո կյանքի Տեր ու Փրկիչ և Նրա Խոսքը քեզ համար դարձրել ես ճիշտ կյանքի չափանիշ և ուղենիշ, ապա դու արդեն իսկ Նրան նմանվելու ճանապարհի վրա ես։ Եթե կուզես, կարող ես հենց հիմա մի պահ դադար առնել և աղոթքով խնդրել Նրան, որպեսզի Տերը շարունակի քո մեջ քեզ Իրեն նմանեցնելու Իր սկսած գործը։ Ե՛կ աղոթենք միասին և օրեցօր ավելի ու ավելի զորանանք Տիրոջը նմանվելու մեր ջանքի մեջ։ Սիրելի՛ Հայր, սովորեցրու ինձ Քո Սուրբ Հոգով ընդունել իմ մեջ Քո զգացմունքները, Քո բնավորությունը, Քո սկզբունքներն ու Քո արժեհամակարգը, որպեսզի արդյունքում մարդիկ իմ մեջ Քո Որդու արտացոլանքը տեսնեն։ Խնդրում եմ Տեր Հիսուս Քրիստոսի սքանչելի անունով։ Ամեն։ Հիշի՛ր, որ դու Աստծո հրաշքն ես, և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կա՛ս։ Սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։